Նաև լավ փոփոխություններ որոշ մարդկանց մոտ արթնացումի հետ է կապված։ Շատ մարդկանց մոտ կարող է բացվի третий глаз, հա, որ ասում են, երրորդ աչքը։ Տեսնի բաներ, որը որ չեն տեսնում իմ նման, սենց տարբերվող, չեն հասկանա ում դիմեն, կարող է մտածեն գիժ են, դա այդտեղ ես գժի բան չեմ տեսնում։ Դա կապ ունի էքստրասենսորիկայի հետ, պայծառատեսության հետ։ Շատ կարևոր կլինի խոսքը 2026 թվականին տեղ հասցնելը, հեղափոխություն անելը, քո համար պայքարելը, քո իրավունքները, հա, սեփական պաշտպանելը։ Ամեն ինչ օրինական։